Պարոն Մխիթարյան, Գյումրիից ինչ տրամադրություններ եք բերել Միքայել Սրբազանին։ Գյումրիից առողջության մաղթանքներ ենք բերել Սրբազանին, երկարակեցության մաղթանքներ, ամրություն ու պնդություն չենք մաղթում, որովհետև մենք իրենից պիտի սովորենք ու այդ ամեն ինչը պիտի վերցնենք, բացառիկ տոկունություն ցույց տվող հայ ազնվական, եկեղեցական, օրինակելի, չգիտեմ, տարբեր այս տեսակի բառեր կարող եմ ասել, որ մեր համաքաղաքացիներից մեկի նայելի հետ էինք խոսում, ասում է, չգիտեմ ինչ ասեմ, համ հուզված եմ, համ ուրախ ենք, որ իրեն տեսանք, ինքներդ տեսաք պատուհանից իր ծննդյան օրով ինքը իր օրհնանքը մեզ բոլորիս բերեց, մաղթում եմ առողջություն իրեն, քաղաքը իր կարիքն ունի, պետությունը իր կարիքն ունի, բոլորս իր կարիքը ունենք, իր իմաստուն խոսքերի, իր հայրական հորդորների, եւ մեծ հույս ունեմ, որ մոտ ապագայում իրեն կտեսնենք ընդունելի ազատության մեջ, այլ ոչ թե այն ազատության մեջ, որտեղ ինքը, այո, հիմա գուցե իրեն ավելի ազատ է զգում, բայց իր տեղը իր հոտի հետ է, իր հոտի գլխավորությամբ։ Շնորհակալ եմ։